Այո, ժողովուրդ ջան, էլի Սոնայից տունն ենք, էլի խորովածի գործով, բացուման բռնել էինք, հատ-հատի միսն է կտրտում։ Այո, դե ոչ չուտես, ոնց էսի, ոնց, ժողովուրդ ջան, համեցեք միասին ուտենք, ես ցավը տանեմ, համեցեք։ Այո։ Ասենք հեսա։ Սախի միասին ուտենք, ես ցավը տանեմ։ Էս ինչ ես անում, աղ, պղպեղ, ռեհան, էլ ինչ։ Դե ռեհան եմ անում, կարմիր բար, սև բիբար, էդա, ավելի բան Սոխ չեմ անում ես։ Սոխ եթե ցերեկով անեք, սոխ անեք, գիշերով սոխ չեմ ուզում անել վրան։ Հա, օքեյ։ Էս մեր հատակն ա, ժողովուրդ ջան, այսինքն աղ ենք անում, ցիրում։ Տեսա՞ք, սև բան ենք անում, չեմ շտապում, շատ սիրուն ենք անելու, որ շատ համով լինի, ժողովուրդ ջան, կարմիր բար ենք անում, այսինքն, մի քիչ ռեհան ենք անում չորացած, սիրուն, այսինքն հայկական ռեհան, այս Հայաստանից բերած ռեհան ա։ Չենք արեցի, այմա խառնել ես սենց սիրուն, շատ սիրուն խառնել, ու դնել ենք բացում անենք, ամանի մեջ դնենք, մինչև առավոտ։ Ու ոնց Տեսա՞ք չուտես, ինչ է, ժողովուրդ ոնց է լավ։ Այդ էսի ոնց չուտես, ախպեր, ոնց։ Ահա։ Էսի գնաց, ինչով վաղը, ձեր ցավը տանեմ, համեցեք ուտենք իրար հետ։ Այսպես, Տեր ջան։ Ժողովուրդ ջան, այստեղ արեք նայեք։ Ո՞րն ա, որտեղ Ինձ նայր մոտ, հրմատ էս կտորներին նայեք, ախպեր, էսի ոնց ուտես, ախպեր, ոնց։ Արեք ոնց չուտես, համեցեք ուտենք, ձեր ցավը Բոմբա տանեմ։ է, բոմբա։ Բոմբա է։ Ոնց չխմես, ոնց։ Ինչ ենք անում։ Դա չխմանք։ Դավայ։ Այն ժողովուրդ ջան, քաբաբ եփեցիք, հիմա խորոված հերթն ա։ Խորովածից էլ ամեն հատատ եմ եփել, հələ հատատին նայեք։ Ապեր, էս ոնց չուտես, ոնց չխմես։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, էս հացը վերցնում ես, սենց մեզ քաբաբի գլխին, ախպեր։ Սենց փաթաթում ես, չես ուտում։ Մի հատ խմում ես, այսպես, ողջ չնայած, ժողովուրդ ջան, լավ կնանք իրար։ Ողջ, ոնց որ ասես։ Ուտում ես, դրա, ինչ կա դրա մեջ, ախպեր, է։ Հաճո ջան, ողջ։ Հով արի։ Ինչ կա դրա մեջ։ Որ մեջ մտնում։